Մենք բոլորս գիտենք նոտաների անվանումները՝ դո, ռե, մի, ֆա, սոլ, լա, սի, 7 նոտաներ ունենք։ Կան նաև նոտաների տառային անվանումները, որոնք վերցված են լատինատառ այբուբենից՝ A, B, C, D, E, F, G։ Ինչպես հիշում եք, մենք նոտաները սկսեցինք դո նոտայից անվանել, բայց տառային տարբերակում մենք սկսում ենք լա նոտայից։ A-ը դա լան է։ Եթե նկատեցիք, 7 նոտա ունենք, բայց տառային տարբերակում 8-ն են՝ 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8։ Ինչու՞։ Քանի որ B-ն մեր սի բեմոլն է։ Հիմա նայեք, A-ը լան է, B-ն սի բեմոլը, C-ն դոն, D-ն ռե, մին ին, ահա, F-ը ֆան, G-ն սոլը, H-ը սին։ Ինչպես հիշում եք, լան դա A տառն էր, դրա համար այստեղ դնում ենք լա։ Տառային տարբերակում մաժորը գրում ենք դուռ, եւ մաժորում բոլոր տառերը, բոլոր նոտաները գրում ենք մեծատառով, իսկ մինորը մոլ ենք գրում, մինորում բոլոր տառերը փոքրատառ են։